նկարեմ, թե ոնց են մարդիկ իրենց ճանապարհով հետ գնում դեպի իրանց նավերը։ Ստուգում են մեր քարտերը, հետո անվան իր նավի մեջ, հուսամ, անեն չեն խառնի նավերը։ Մի անգամ մենք կանգնել էինք սխալմամբ, ուրիշ նավ էինք ուզում նստեինք։ Մեծ ջահելները շատ են, հա, այս Ֆրիդոմում։ Հետաքրքիր է, ես հետո նայեմ, էլի։ Քանի օր է ձեր նավը։ Իսկ թվում է, սա կարճատև բան է, նավ է, 7 օրով է, 8 օրով է, համեմատաբար։ Երկարատևի ժամանակ են մեծերը շատ։ Ուզում եմ որտեղ նստեմ, այս կողմը, թե այս կողմը։ Չէ, մենք այս կողմն ենք։ Չգնանք այնտեղ խայտա։ Այնտեղ Բահամաս է։ Welcome back. Okay, սենյակը մաքրել է, մեր կենդանուն փոխել է։ Չնայած մենք մաքուր ենք է թողնում մեր սենյակը։ Ինչ ա, որ մի անկյուն դնում ենք մեր շորերը մնացածը, մենակ տեղաշորը չենք հավաքում, մենակ գիտենք, որ ինքը հավաքելու է։ Պրինցիպի դա կարանք անենք։ Էս էլ բալկոնը ինչ լավ, սենց բացել է լուսավոր։ Վերջապես տեսեք, բալկոն ունեք, ասում է։ Հելեք մի քիչ, մարդ եղեք։ Այդտեղ սալատներ, մալատներ են, հիմնականում սալատ մալատ։ Regular սալատ։ Սալատներն են, Ստեփան։ Այս baby beet-ն է հետաքրքիր։ Այսի կարելի է վերցնել։ Դա եսիկներն են։ Այդտեղ է մակարոնի, միսո։ Բնակին սենց էքսկուրսիաներ ունեին, դելֆինների հետ լողալ, խոզերի հետ լողալ։ Վերցնող եղա՞վ, ով գնաց դելֆինների կամ խոզերի հետ լողանալու։ Չեմ կարծում, չէ՞։ Տենց էքսկուրսիաներ կար դելֆինների ու խոզերի հետ լողանալու։ Բայց Մեսի չեմ կարծում, է։ Սենց լավ ա մի քիչ լույսը։ Մի քիչ պես պետք է հանգստանալ այսօր։ Վաղը էլի կարծեմ ծովային օր ա լինելու։ Նավի մեջ ենք։ Մյուս բոլոր օրերը կղզիներ են, տարբեր կղզիներ են։ Կարիբյան կղզիներն են ասեն։ Իսկական Կարիբյան կղզիները, ոչ թե Բահամաս, Մահամաս։ Ու 85 աստիճան ջերմաստիճան ա լինելու, Ֆարենհայտով, Ցելսիուսով բավականին տաք կա լինի դա։ Չեմ կարա ասեմ կոնկրետ հիմա ինչ ա, արդեն սովորել եմ Ֆարենհայտին։ Առաջ դարձնում էի, անդադ Ֆարենհայտը Ցելսիուս, Ցելսիուս Ֆարենհայտ, հիմա Ֆարենհայտով եմ ամեն ինչը։ Հետևս ինչ-որ ճանապարհ են նորից պատրաստում։ Նայ, տեսար այդ ճանապարհը հետևի։ Էդ էլ երևի սարքում են մյուս նավի համար, որ երկու նավ, երեք նավ մոտենան են կողմերը։ Այս կղզին մշտական հələ շինարարության մեջ է, հələ չեն վերջացրել։ Ինքը նոր կղզի է, ամեն ինչը նոր է, և ընթացքում, հա, նոր բաներ են հորինում մարդկանց համար և իրանց համար փող աշխատելու։ Ռեստորան ենք, էս իմ սիրած հացն են բերել, էս էլ մյուս, էս հացն էլ եմ ես սիրում։ Կարևորը տաք հացը լինի։ Լվեր կարանք էս էլի։ No, not yet. No, we are ready. Potato drink for you. Yes, please. Have to share your name? Any phone? Ինչ էի ուզելու, մոռացա։ Drink, yeah. Two, one Bloody Mary, one wine, sweet, Sweet black, sweet red wine or white wine? Red wine. Red? Yeah. I give you Lambrusco, yeah? Bloody Mary. Okay. For me, Ստեփան, հələ տուր էլ, please. Hawaii shrimp soup. One second. For me, please, Hawaiian shrimp. Hawaiian shrimp poke, yes. Okay. Okay. Roast leg of lamb. Lamb. That's it. No dessert? No dessert. Okay. Thank you. Yeah, well. Մենք փորձեմ մի հատ քո գինի։ Yes, please. Thank you. Երկու խմիչք կա, չգիտեմ որը փորձել։ Կարելի էր խմել։ Բայց մեկ այ, ինձ ավելի շատ մրգային մոտ էր գալիս։ Այ մրգի համը ավելի։ Էս էլ չգիտեմ ինչ է, սենց շրիմպ ա մեջը, հա։ Շրիմպ կա։ Էս էլ իմ Bloody Mary-ն ա։ Զվր կա։ Վր-զվր կա։ Լավ, հեսա փորձենք տեսնենք ինչ ա այդ վր-զվրը, որ Մեջտեղեն rice է, ինչ։ Խառը խուրը բաներ ա։ Անանասի համ էլ ա գալիս։ Զգացի՞ր։ Rice է։ Չէ, անանաս ա։ Էսի անանաս ա, այս մեկ դեղինը, նայ։ Այս մեկը rice ա, հա, այս պուճուր, սպիտակը, հա, հասկանալի ա։ Էսանք անանաս են, կարող, չգիտեմ ինչ, խառը խառը բաներ ա։ Օրինակ կանաչ, այս կանաչը, էս ինչ ա։ Կարող ա ուտեմ մեռնեմ։ Հա, սպասի, բայց էս կանաչը ես չէի պատվի։ Հələ վեր քոնը։ Դու քո ճաշը նկարի։ Thank you. Հիմա արի մի քիչ ես քեզ տամ, էլի ավելի լավ ա։ Okay. Սպասի։ Սա տարօրինակ էս կանաչ, սպասի մի հատ փորձեմ հələ։ Չեմ ջոգում ինչ ա, ախր, որ ասեմ։ Մինտի ջելե ա։ Ու քաղցր։ Այստեղ ինչ գործ ունի, մինտի, քաղցր, ժելեն, այս սրա հետ։ Չեմ հասկանում։ Вообще չի սազում, вообще։ Գիշերային նավը։ Նայեք, լույսերը վառում են, սենց թիետրում կինոներ են ցույց տալիս, մարդիկ էլ սենց որ նստում են ստեղ իրանց հաստ շորերով, ադյալներով փաթաթվում են, եթե ցուրտ ա լինում, ու սենց էս ֆիլմը նայում են։ Հետաքրքիր ա, նայեք, էս էլ ա, էս էլ իրա հետաքրքրությունը ունի։ Ամեն ժամանակ նավը ինչ որ հետաքրքիր ա։ Լույսերի տակ նայեք։ Հիմա ռեստորանից գնացինք, հիմա գնում ենք նավի բուֆետը։ Հիմնականում նույն ուտելիքներն են լինում, ինչ որ ռեստորանում էր, բայց կարող է տարբերություններ լինի։ Հիմա գնում ենք ստուգենք, տեսնենք ինչ տարբերություններ կան։ Կնկարեմ իհարկե ձեր համար, բայց չմտածեք, թե սա օրը մենք ուտում ենք։ Բուֆետի իրավիճակը ռեստորանից հետո։ Խնձորները լավն են, տեսքը հաճելի։ Okay։ Քուկիների տեսակներ ունեն։ Թե ինչ որ բաներ են ունեցել, վերջացել ա, փոխում են հիմա, սա կերել են։ Մենք սա վերցրեցինք, հիմա կփորձենք, կասենք ձեզ համը։ Այս էլ այդ նույնն ա, ինչ որ այնտեղ էր։ Վերցրեցի, որ շատ կոֆե չխմեմ երեկոյան։ Նա տես կփորձենք, հերիք ա։ Ժամանակ անցկացնելու համար ա հիմնականում։ Թե Celebration Key եղանք, Key West-ը չկանգնանք, սկզբից Key West, հետո Celebration Key։ Հիմա ուր ենք գնում։ Հիմա այս ուղղությամբ գնում ենք, հա։ San Juan. San Juan, հա, San Juan ենք գնալու։ Ո՞ւր է San Juan-ը։ Պորտո Ռիկո։ Պորտո Ռիկո, այդտեղ եղել ենք մենք մի քանի անգամ, շատ անգամներ։ San Juan-ը այնպես գիտենք, ինչպես հարազատ Հայաստանի քաղաքները։ San Juan ենք գնում։ Ահա։ Օրը, ժամը, քիչ պարզ չի ցույց տալիս էս թիվին, բայց օքեյ ա։ Այս տվել են արդեն մեզ երկրորդ վաղվա Հաջորդ օրվա, ոչ թե երկրորդ։ Հաջորդ օրվա schedule-ը, օրակարգը, թե ինչ է սպասվում, այստեղ գրված է հունվարի 22-ը, 2026 թիվ, արևածագը երբ է, sunset-ը երբ է, ու սենց հերթով ինչ կարևոր իրադարձություններ են լինելու, հերթով, ավելի ճիշտ, ոչ թե ինչ կարևոր, այլ ինչ ժամ առ ժամ գրված է ինչ ա լինելու, որին երբ որտեղ մասնակցենք, այսքան բան, էլ ինչ ասեմ, shopping որտեղ կարող եք անել, երաժշտություն որտեղ կարող եք լսել, music, ուտելիքները, խմելիքները, հետաքրքիր բաները, կարևոր բաները այստեղ գրված է ամեն ինչ։ Պլյուս դրան, ամեն կրուիզում Platinum և Ադամանդիա անդամներին տալիս են ինչ փոքրիկ նվեր։ Հուշեր ավելի ճիշտ, ես չեմ կարծում, շատերը օգտագործում են սա, բայց որպես հուշ մնում է երևի։ Կամ կարող է օգտագործում էլ են, էլի, տարբեր նվերներ են մեզ տվել, գլխարկներ են տվել, որ օգտագործել ենք, ավելի մեծ ջրի շշեր են տվել, որ էլի ենք օգտագործել, ամեն անգամ տարբեր է։ Շորերը դնելու, թաց շորերը դնելու հատուկ ամաններ են դրել, օդը խաղացող, որ շուտ չորանա։ Այս անգամ տվել են այսպիսի բաներ, չգիտեմ, ջրի աման ա, ինչ ա, շատ գիտեմ, չեմ հասկանում դեռ ինչի համար կարող եմ օգտագործել։ Սուրճի համար մեկ բաժակ։ Դեռ կախես ինչ որ կողքիցդ գնաս։ Չգիտեմ։ Ես չեմ կարծում, որ սա օգտագործեմ, համենայն դեպս տվել են։ Եվ ամեն կրուիզում տալիս են նշան։ Նշանի վրա գրված է անունը, օրինակ Carnival Dream, և տված է VIP Club-ի անդամներին 2020, 25 թիվ ա գրած, ինչի, մենք 2026 թիվն ենք։ Սովորաբար ճիշտ թիվն են տալիս։ Համենայն դեպս Carnival Dream, էսի ճիշտ է, ճիշտ են տվել նավի անունը։ Ու մարդիկ էս նշանները հավաքում են բոլորը, մարդիկ կան, որ 20, 30, 40 կրուզեր են գնացել, էս նշանները բոլորը վերցրել են, հավաքում են ու սենց լենտոչկայի վրա դնում են ու իրանց վզերին կախում են, կամ իրանց դռներից են կախում, կամ պահում են որպես հուշ։ Ես նկարեցի մեկի դռնանը կախված էր էս բոլոր նշանները, որ նա վերցրել է յուրաքանչյուր կրուզ գնալուց։ The other one I gonna take it down. There's too many already. Այսքան այսօր։ Հիմա հանգստանանք, վաղը ծովային օր ա։ Էլի հանգիստ, էլի խաղեր, միջոցառումներ, նավին յուրահատուկ, այդ օրվան յուրահատուկ։ Մյուս օրերը արդեն շատ ակտիվ կլինի։ Պետք է դիմանալ էս մի օրն էլ։